Աստված գործ ուներ քաղդեացիների հետ և այդպիսով նրանց ուղարկեց Նաբուգոդոնոսոր թագավորին, որպեսզի գերության տանի Հուդայի ժողովրդին։ Հուդայի ժողովուրդը սերում էր Դավթի տոհմից, որը պատասխանատու էր և գլխավորում էր Հուդայի և Բենիամինի ցեղերի համար։ Աստված ասում է Երեմիա 50:25-ում. «Տերը բացեց իր զինարանը և հանեց իր ցասումի զենքերը, որովհետև քաղդեացիների երկրում անելիք ունի զորությունների Տեր Աստվածը»։ Աստված հրաշքներ է գործելու ձեր ընտանիքում և երկրում։ Հանձնեք ձեր սիրտը Աստծուն և հավատացեք Նրան։ Աղոթենք։ Հայր, ես այստեղ եմ օրհնելու բոլոր նրանց, ովքեր լսում են ինձ։ Ես հրամայում եմ չար ոգիներին հենց հիմա հեռանալ, նահանջել, և թող այս մարդը օրհնվի Հիսուսի անունով, և դուք ասեք. «Ամեն»։ Աստված օրհնի ձեզ։ Deus abençoe.